Բարև ձեզ, կորոնավիրուսի կանխարգելման նպատակով հունվարի 22-ից ուժի մեջ են մտել նոր սահմանափակումներ։ Հանրային վայրերը այցելելիս քաղաքացիները պետք է ներկայացնեն պատվաստման կամ թեստավորման սերտիֆիկատ։ Ինչ պատկեր է հանրային սննդի վայրերում, թեմայի մասին այժմ զրուցելու ենք սննդի անվտանգության տեսչական մարմնի սննդամթերքի անվտանգության վարչության պետ Վահե Դանելյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Դանելյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Սկսենք նրանից, ինչ իրավիճակ է, պարոն Դանելյան, արդյոք սննդի հանրային վայրերը քաղաքացիներից պահանջում են QR կոդ պատվաստման կամ տեստավորման սերտիֆիկատ։ Շնորհակալություն հրավերի համար։ Այո, հունվարի 22-ից ուժի մեջ մտավ առողջապահության նախարարի հրամանում կատարված փոփոխությունները, համաձայն որի հանրային սննդի կազմակերպության տարածք մուտք գործելուց քաղաքացիները պետք է ներկայացնեն կամ պատվաստման փաստահավաստող փաստաթղթեր կամ էլեկտրոնային ծրագրի հավելվածը կամ իրենց հետ ունենան ՊՇՌ հետազոտության բացասական արդյունքները հավաստող փաստաթղթեր։ Մինչ ամսի 22-ը մենք արդեն սկսել ենք մեր իրազեկման աշխատանքները հանրային սննդի կազմակերպության ոլորտում գործնություն իրականացնողների մոտ, քանի որ շարունակական են մեր տեսչական ստուգայցերը և արդեն իսկ տարի ու կեսից ավել մենք իրականացնում ենք ստուգայցերը, մենք փորձեցինք իրազեկման միջոցով տեղեկացնել այն փոփոխությունների մասին, որոնք որ կային։ Այդ առումով տնտեսվարողների մոտ հանկարծակիչ էր այդ պահանջը և նրանք տեղեկացված էին։ Ինչ վերաբերում է արդյունքներին, ցանկանայի նշել, որ Երևան քաղաքում բավականին դրական արդյունք ունենք արձանագրած։ Մեր ստուգայցերի շրջանակներում արձանագրել ենք, որ հանրային սննդի կետերը պահանջում են քաղաքացիներից ներկայացնել և չներկայացնելու դեպքում թույլ չեն տալիս ներս մտնել։ Մեզ հետ նաև որպես փոխգործություն ներգրաված են ոստիկանության ուժերի ներկայացուցիչներ և նրանց միջոցով փորձում ենք արդեն ներսում եղած հաճախորդներից պահանջել այն փաստաթղթերը, որոնցով ներս են մտել։ Պարոն Դանելյան, եթե չեմ սխալվում, ՍԱՏՄ-ն հենց տնտեսվարողների հետ է կարողանում, չէ՞, գործակցել և տնտեսվարողն է տուգանվում, ոստիկանությունը այս դեպքում քաղաքացիների հետ հարաբերությունների համար է ներկա ստուգայցերին։ Այո, քաղաքացիներից փաստը հավաստելու, թե ինչ փաստաթուղթ են նրանք ներկայացրել մոտ գործելուց, որովհետև նայեք, մենք տեսչական ստուգայցի ժամանակ վիզուալ գնահատում ենք արդյոք հանրային սննդի կազմակերպման տարածք ներս մտնելուց կա համապատասխան աշխատակից, ով ստուգում է փաստաթղթերը, բայց ներսում գտնվող հաճախորդների մոտ տվյալ փաստը հավաստող փաստաթղթի ստուգումը դա մեր լիազորությունների շրջանակից դուրս է և մենք քաղաքացիների մոտ վերահսկողություն չենք իրականացնում, այլ վերահսկողությունը մեր տնտեսվարող սուբյեկտի մոտ է։ Այդ իսկ պատճառով քաղաքացուն որպես օրինական պահանջ կարող են ոստիկանները մոտենալ և խնդրել ցույց տալ իրենց մոտ եղած փաստաթղթերը, որովհետև մենք հավաստենք տնտեսվարողը իր լիազորությունների շրջանակում գործել է համաձայն կանոնների թե ոչ։ Դուք նշեցիք, որ բավականին լավ արդյունքներ են, բայց ամեն դեպքում խախտումների դեպքում ինչ է սպասվում տնտեսվարողներին։ Խախտումների դեպքում վարչական իրավախախտումների մասին օրենսգրքով նախատեսված է վարչական պատասխանատվություն, առաջին անգամ արձանագրվելու դեպքում 100-ից 300 000 դրամի չափով, կրկնակի արձանագրման դեպքում միջև 500 000 դրամի չափով տուգանք։ Ինչով է պայմանավորված այս միջակայքը, ըստ խախտման ծավալի։ Ըստ խախտման ծավալի, որովհետև մենք ոչ միայն նայում ենք տվյալ պահանջի կատարվել կամ չկատարվելը, նաև մենք նայում ենք այլ պահանջները, որոնք ներառված են առողջապահության նախարարի հրամանի մեջ։ Դա ախտանիշ նյութերի առկայությունն է, դա գրանցամատյանների առկայությունը և դրանց պատշաճ լրացումն է, դա աշխատակիցների պատվաստված լինելու կամ չլինելու հանգամանքը և նրանց աշխատանքի թույլատրելու, և հանրագումարում արդեն որոշվում է, թե ինչպիսի պատասխանատվության միջոց կկիրառվի։ Դուք նշեցիք, արդեն մոտ տարի ու կես ստուգումներ եք իրականացնում, ընդհանուր իրավիճակը եթե գնահատենք, սկզբում բավականին դժվար էին համակերպում տնտեսվարողները, հիմա ինչ պատկեր է։ Օգտվելով առիթից կուզենայի շնորհակալություն հայտնել բոլոր այն բարեխիղճ տնտեսվարողներին, ովքեր որ այս տարի ու կեսվա ընթացքում փորձեցին համակերպվել առկա իրավիճակին և առաջնորդվել այն սահմանափակումներով, որոնք որ կային, չխաթարելով նաև իրենց բնականոն գործընթացը։ Կան նաև տնտեսվարողներ, որոնց մոտ կրկնակի են արձանագրել անհամապատասխանություններ։ Ամեն դեպքում սկզբնական շրջանում շատ դժվար էր, որովհետև մեր իրականության մեջ դա նոր սահմանափակումներ էին, բայց այսօր արդեն տնտեսվարողները շատ ավելի պատրաստակամ են իրականացնել բոլոր այդ անհրաժեշտ քայլերը, որովհետև նրանք էլ են հասկանում, որ սա ի նպաստ իրենց բիզնեսի շարունակական ընթացքի է, որովհետև աստված չանի, եթե մենք մեզ մոտ ունենանք նոր բռնկումներ, նոր թվերի աճ, ինչպես եւ նշվել են բազմաթիվ անգամներ, մենք ստիպված ենք լինելու գնալ ավելի խոր սահմանափակումների ընդհուպ միջև որոշակի ոլորտներում գործունեությունների արգելում, ինչը բնականաբար վնաս է առաջին հերթին մասնավոր սեկտորին։
Եվ պանդոնելյան քաղաքացիների հետ շփումները ինչ են ցույց տալիս, մարդիկ եւս ըմբռնումով են մոտենում սահմանափակման։ Քաղաքացիների մի մասը ըմբռնումով է մոտենում եւ հանրային ստանոն դեռևս մուտք չգործած արդեն պատրաստում են իրենց հավելվածները, որպեսզի ցույց տան ներս մտնեն։ Մարդիկ կան, ովքեր որ ասում են, «Խի մենք պետք է ցույց տանք, մենք չենք ուզում ցույց տանք, մենք պարտավոր չենք ցույց տանք», բայց ուրախություն մեզ հասարակության գերակշիռ մեծամասնությունը գիտակցաբար է մոտենում եւ հասկանում են, որ սա պայմանավորված է հիվանդության կանխարգելմամբ եւ սա ի նպաստ մեր ազգաբնակչության այս սահմանափակումները եւ ըմբռնումով են մոտենում։ Ես ուղղակի զարմանալի է, թե քաղաքացին պատվաստված են, ինչու պետք է չուզենա ցույց տա։ Այստեղ կար տեղեկատվական տվյալների հասանելիության խնդիր եւ արդեն Արմեթ համակարգում սահմանափակվել են անձնական տվյալները։ Եվ այսօր եթե մենք փորձենք QR կոդով նույնականացում իրականացնենք, այդ անձնական տվյալների հասանելիությունը էլ չկա։ Պանդոնելյան, ինչ սկսվել են կորոնավիրուսային սահմանափակումները, վերահսկողությունը դրված է տեսչական մարմնի վրա, բայց չմոռանանք, որ դուք նաև այլ ոլորտներում վերահսկողություն եք իրականացնում մինչև համավարակը, արդյոք ներուժը բավարարում է այսքան մեծ ծավալի աշխատանք կատարել։ Իրականում ներուժը չի բավարարում, բայց մենք փորձում ենք արդյունավետ բաշխում իրականացնել աշխատանքի, որտեղ շատ կարևոր է մեր համար նաև կորոնավիրուսային հիվանդության պայմանավորված սահմանափակումների նկատմամբ վերահսկողություն իրականացնելը, եւ մենք արտաժամի աշխատանքներ եւս իրականացնում ենք, որպեսզի արդյունավետ լինի մեր աշխատանքը։ Շնորհակալ ենք հարցազրույցի համար։